Հանուն Հոր եւ Որդվո եւ Ոգվույն Սրբո ամեն։ Մխիթարյանակիդական այս տասախոսություններու 4-րդ արձանագրությունը եւ սփռումը պիտի ինենք այսօր շաբաթ 2 հունվար 2021 թվականին նախ եւ առաջ մաղթելով նոր եւ վերանորոգյալ դարիմը, որով սկսանք այս տարին։ Իբր նույն ունենալով Թոմաս Քեմպացի քիրկը Հիսուսի նմանության։ Պիտի ինենք այսօր Աստուծո թույլտվությամբ հարաճապան ներկայացումը փորձելով հասկանալ մեթոդը, թե ինչպես մխիթարյանը գյուրացնե գգարտա այս ոսկեղեն մադյանը։ Ուրեմն քիրկը, որը վրա պիտի գրտնենք, այս քիրկն է, շատ կարևոր է նաև իր արտաքին գազմվածքը, որու մասին արդեն ակնարկած էինք, բայց այսօր ավելի եւս պիտի փորձենք մանրամասնություններով քննարկել։ Քրապար դարբերակն է անշուշտ ասիգա։ Վերնակիրը է Թոմայի Քեմպացվո հաղաքս նմանող լինելով Քրիստոսի։ Շատ կարևոր է նաև ընթերցանության կամ գարտալու եղանակը եւ պիտի տեսնենք ասիգա պիտի փորձենք այնպես մտնել, որ նաև մեթոդապանությամբ վերածվի եւ ցույց տանք վկայություն մտանք, թե ինչպես մխիթարյանները սնունդ կառնեին այս ոսկեմադյանի ընթերցումով եւ նաև խորհրդածությամբ եւ աղոթքի վերածելով անոր բարունակությունը։ Ասիգա Հայր Վրտանես Ասկերյանի գադարած թարգմանությունն է եւ որու դարձյալ արդեն ակնարկած էինք, բայց պիտի սկսենք քննարկել ավելի մոդեն, թե ինչ բանի մեջ կգայանա այս լեզվակիդական մակրագործումնալ 1853-ի երկրորդ տպագրությունն է, անշուշտ հետմահու, որտեղ արդեն Հայր Վրտանես Վարդապետ Ասկերյան վախճանած էր։ Ասիգա միայն գրգին անգամ ուշադրությունը կրավենք, որ անգյունադարձը կգազմե նկատմամբ լադինապան շրջանի լեզվական եւ անշուշտ գաղափարային մակրագործումի, որ հատկանշած է Վենեդիգի մխիթարյան դպրոցը եւ որ իր կակատնագետին պիտի հասնի անշուշտ Հայր Արսեն Բագրատունիով։ Բայց արդեն որպես լեզվական մակրություն եւ նաև այս հոգևոր քրագանության քոհարին, որ է Քեմպացի այս քիրկը, Հայր Վրտանես Ասկերյանի այս երկրորդ հրադարգությամբ արդեն հասած էր եւ գազմած էր անգյունադարձ։ Պիտի ակնարկենք նաև փոքր մանրամասնություններու, որոնք գոքնեն ավելի մոդեն թափանցելու եւ հասկանալու մխիթարյանին հոգին եւ իր կյանքի ոճը։ Ակնարկած էինք արդեն եւ ահավասիկ բզդիկ բիդագմը, բզդիկ թուղթի գդորմը, որու վրա արձանագրված էր 1982-ի այնինչ որ նաև ցերակիրներու մեջ դեղի ունենար, որ կգոչվեին հիշադակարաններ, որոնք շատ կարևոր վկայություններ են նկատմամբ պատմական միջավայրին, հեղինակին կամ հեղինակներուն, մանրանկար գծողներուն եւ բոլոր ասենք ուրիշ փոքր դվյալներ, որոնք գոքնեն ցերակիրը ավելի լավ հասկանալու, բայց որպես մեթոդապանություն նաև շատ կարևոր է որևէ տեսակի հրադարագությունը ավելի նույնիսկ եթե փոքր մանրամասնություններ են, բայց ագնարգը նեդել գուդան նկատմամբ հեղինակի հոգեգան սկացումներուն, ապրումներուն։ Ուրեմն գրգին անգամ հիշեցնենք, թե ինչպես այս ոսկեմադյանը
Մխիթար Սեպաստացիի օրով արդեն 1696-ին այն դարին ուր ինքը ապեղաբիլի ծերնատրվեր, կահանա 1696-ին առաջին հանդիպումը գլա եւ Հովաննես իր հետևորդին հետ արդեն կսկսին գարտալ ցերկեցերկ անցնելով եւ քրեթե յուրացնելով իրենց հոգիի մեջ ուղագի արիան մեջ մտցնել դալով այս ոսկեմադյանի խաղապարները, սկզբունքները, սնունդը։ Դարի մի ետք Էրզրումի մեջ 1697-ին Մխիթար գքնե, որովհետև արդեն երբ որ գսկսի իր կավազանաբուդուղը քաղել, երկու կարևոր մադյաններ, որ հիմքը կգազմեն հոգևոր կյանքիմը եւ անոր սնունդին։ Սուրբ Գիրքը Ամստերդամ դրված 1666-ին ոսկան Երևանցի է եւ երկրորդը, որ երկրորդ թևն է գրնան գսել, կամ ավելի ճիշտ գուցե մեկնաբանությունը եւ գիրառումը մեր առօրյա կյանքեն ներս Սուրբ Գիրքին Տոմակեմպացին 1700-ին երբ որ Մխիթար իր առաջին հետևորդներով գսկսի բոլսո մեջ իր վանական հայ վանականության վերանորոգումի կորձինը սկսի լծվիլ արդակսաբես նաև նվիրվելով որը պիտի ագնարգենք ավելի ուշ թե ինչպես դբակրությունը հիմքը կգազմե որպես հոգևոր մշակութային դեսլագաններուն սփռումի գլխավոր գործիքը հաջող սովորություն էր հինադեն գոչել անցմը իբր երկրորդ լուսավորիչ կամ երկրորդ Մեսրոպ Մաշտոց եթե Մեսրոպ Մաշտոց վանագանը հիմքը դրավ մեր հոգեմուդավոր մշակույթին ստեղծելով եւ այսալ շատ քեղեցիկ նյութ մնե խորացնելու որ հաջորդ տասախոսությամբ պիտի փորձենք ադիգայել գդարել մեր այպենքիմը երկրորդ Մեսրոպ գոչված հաջող նաև Մխիթար Սեպաստացի այս դիդղոսները մեկը իսկապես կհարմարի որովհետև նույնիսկ եթե ինքը չեղավ առաջինը որ դբակրությունը ըրավ հայկական դարերով թեպետ դեղի ունեցավ Վենեդիգի մեջ 1511-12-ի Հակոբ Մեղաբարդի հրադարագություններով բայց Մխիթար եւ իր դբրոցը զույգ տևերով նույնիսկ ոչ միայն Վենեդիգ իր հաջորդները անմիջական այլ նաեւ այն ջուրը որ անմիջապես կսկսի Տրիեստ եւ ապա Վիեննայի մեջ գլխավորապես զարգ դվին դբակրությամբ դարաձելու մեր հոգեմտավոր մշակույթը Գերբովը երկրորդ ահավասիկ համազորներ ինչպես որ քիրերու այպենքիմի քյուդներ Մեսրոպի օրով 5-րդ տարուի սկիզբը 18-րդ տարուի սկիզբը Մխիթար եւ իր դբրոցը գսկսին զարգդալ եւ քրեթե բոլոր հրաբարակները գկրավեն սկսյալ Հնդկաստանեն մինչեւ Եվրոպաները եւ Լոնդոն Անգլիա դարաձելով հայ մշակույթը դբակրության միջոցով Մխիթարյան սովորություն մնե նվերդալ եւ նվերը գգայանակ ամենաթանկակին իրեղենին մեջ որ է քիրկը մադյանը հաջող ուսումնական դարվա ավարտին կամ մեծ դոներուն Մխիթարյանները սովորություն ունեին քիրկ նվիրելու Ահավասիկ այս քիրկը որ գնվիրվի իր նշանակությունը ունի ամեն իմաստով ոչ միայն իր բարունակությամբ այլ նաև իր արդակին հանդերձանքով այս քիրկը ես նվերը ստացած եմ ինչպես նաև իմ անունս վանական կամ քահանայական Գրիգորիս Լուսահոգի Հերներսես Վարդապետ Տեր-Ներսեսյանը որ հայր վարժապետներ ամբողջ սերունդիմը թե ուսուցանելով սորվեցնելով քրապար լեզուն քրագանությունը հայ մշակույթը բայց նաև
տաստիարակներ եւ գազմավորողը նորընձայության գոչված դարվա, ուր մխիթարյան միապանության տեգնածուն գսորվեր մխիթարյան միապանության բադմությունը, անոր արժեքները, անոր հոգին։ Այս քիրքը հետևաբար ոչ թե միայն նվեր մնե իբր բարս քիրքը, այլ քիրքը գլխակիրքիմով, որովհետև գարելի է ուրիշ քիրքեր ալ նվիրել, բայց անգարելի է այս քիրքը, որ սույնն է մխիթարյանի գազմավորման մեկը նվեր չստանա։ Ահավասիկ այս քիրքը, ինչպես կտեսնենք, երբ Հեռներսես վարդապետ Տեր-Ներսեսյան, Աբակա arczepiskopos եւ առաջին առաջնորդը Արևելյան Եվրոպայի, Հայաստանի եւ Վրաստանի, գնվիրե ոչ թե անգազմ։ Հեռներսես Տեր-Ներսեսյան լուսահոգին ինձ նվիրել է առաջ այս հադորը, այս ոսկեմադյանը, գփորձե ամեն ջիկ տապել, որ լավ գազմ է եւ այդպես նվիրե։ Ահավասիկ գաշեգազմ, այս ոսկիով եզերքները որ գտեսնեք, ասե որ բաժարներ ուշացումի հանցնելու, որտեվ չեր հասած նույն օրը հանցնելու նորընձայությունը երբ կսկսեինք, իբր առաջնորդ ունենալով զինքը, որովհետև կորձիկը պետք էր այս ոսկին դբելու եւ մխիթարյանները իրենց երդասարդ տարիքեն արդեն գսկսեին վարժություն անել, նաև ցերկ տալով, օգնելով եւ սորվելով դպակրական արվեստը նույնիկն Սուրբ Խազար գղզի դբարանեն ներս, որ 1789 սկսյալ մենք ունեցած էինք մեր ուրույն դբարանը Սուրբ Խազար գղզիին վրա եւ ոչ թե միայն առաջվա պես դբել մեր քիրքերը Թուրսը քաղաքի մեջ, ահավասիկ այս հադորը գնվիրե մի քանի օր ուշացումով, ճիշտ որովհետև սխալ կորձիկ եկած էր եւ գարելի չէր այս ոսկի ձայրերը դբել։ Շատ կարևոր է հետևաբար ասիգա ինչ բաժարով, որովհետև ցույց կտա մխիթարյանին ցանկի ոճը։ Մխիթարյանը գփորձե ցկտիլ գադարելության, ոչ միայն հոգիի գադարելության, այլ ամեն բան գարկ կանոնով անել եւ գադարյալ գերբով։ Հետևաբար չեր պավեր քիրքը նվիրել, պետք էր լավ գազմված, հատկապես երբ որ գվերապերի նյութը քիրքին կամ ոսկեմադյանին, եւ այս բծախնդրությունը ցույց կտա եւ պիտի տեսնենք նաեւ, երբ որ թերթադենք եւ նաեւ երբ որ սկսենք ընթերցանությունը այս հադորին, թե ինչպես հրադարագած են մխիթարյանները եւ որով գրծել են նաեւ սիրտը եւ միտքը կրավել հայության իսպիրս աշխարհի իրենց հրադարագություններով։ Ահավասիկ մենք գտեսնենք գողքին դբված հաղաքս նմանող լինելու։ Հեռներսես Տեր-Ներսեսյան այս քիրքը հանձնեց այն օրը, երբ մեզի տասախոսությունը գներ, նույն օրվա, գադարելության փապակը եւ ցկտումը։ Ոչ թե միայն նյութն է ուրեմն այս քիրքի մեջ բարունակված բոլոր վարդապետության, այլ նաև ամենօրյա կյանքեն ներս Հեռներսես վարդապետ Տեր-Ներսեսյան յուրացնելով մխիթարի եւ իր հաջորդներուն հարազատ հոգին ցկտելու քեղեցիկին եւ գադարյալին, նաև տասախոսությունը կգադարեր սորվեցնելով եւ ավանտելով, թե ինչպես պետք է ցկտին գադարելության։ Եվ անոր գողքին ահաբասիկ այս նվերը գժամանի։ Քիրքին ջագադը, որով գեզրապագենք այսօրվա մեր առաջին այս ներկայացումը հայերենով, Թոմայի կեմպացվո հաղաքս նմանող լինելով Քրիստոսի։ Թարգմանյաց Հայր Վրտանես վարդապետ Ասկերյան, Մխիթարյան, երկրորդ տպագրություն, ի Վենեդիկ, ի Սուրբ Ընղազար, 1853։
Հավասիկ ջագադը շատ կարևոր է, որովհետև նույնիսկ երբ որ երկրորդական գրնան տվիլ որոշ կետեր, իրականության մեջ հայտարար նշաններ են մխիթարի հոգին։ Առաջին ըսինք համահետևութենեն գանցնինք նմանության։ Թոմաս Քեմպացի նույնիսկ լեզվական գադարելակորձումը դեղի գունենա Հերվրտանես Ասկերյանի այս թարգմանությամբ եւ այլևս կդառնա նմանության։ Հետևաբար արդակին նմանութեն է հետկերուն հետևել են գանցնինք ներքին արժեքներուն, այսինքն արդակին բادگերները գսկսին դպավորվիլ մեր սրդեն մտքեն հոգիներեն ներս։ Եվ նայեցեք բարձությունը եւ քեղեցկությունը Մխիթարյանին թարգմանյաց։ Ուրիշ ոչ մեկ փայ կամ փար կգործածվի իր բարձության մեջ ամեն բան կնշանակի։ Այս հրադարագությամբ դեղի կունենա պաշտոնական անգյունաթարցումը լեզվական մակրագործումի եւ հեղինակը փոխանակ գուդագելու բարեր խաղապարներ բարձավես կսե թարգմանյաց։ Իսկ նկատմամբ իր դիդոոսին կգործածվի միայն Հերվրտանես վարդապետ Ասկերյան Մխիթարյան։ Պիտի տեսնենք նաև ուրիշ հրադարագություններու ջագադին, ինչպես Մխիթարյաններու այս բարձությունը իրենց հոգին ամենահատկանշական գեդերը մեկն է եւ նաև իրենց ցանկի ոճը ճշտող արժեքը։ Ի Վենեդիգի մեջ ի Սուրբ Ղազարի մեջ 1853 նայեցեք գրնային փորակրություն դրած չլալ որևէ զարտի պիտի տեսնենք այն քիչ նկարները որ կան փորակրված մեծ աշխատանքի կգարոդեին, բայց Մխիթարյանը երբեք չզլացած աշխատել է եւ քեղեցիկ ներկայացնել է, որտեղ ասիգա թարգմանությունն է կորզնական եւ առօրյա կյանքեն ներս գադարելյանին եւ գադարելության ցկտումին։